Բարի երեկո, առաջին դրատվականն է ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Բնականաբար մենք ողջ օրվա ընթացքում հետևում էինք Բրյուսելում սպասվող հանդիպումներին եւ քիչ առաջ էլ ուղիղ եթերում ձեզ մանրամասն ներկայացրեցինք բոլոր հանդիպումների դրվագներն ու մանրամասները, իսկ այժմ դրանց վերաբերյալ առավել շնդլայնված կազմով քննարկում ենք ունենալու։ Եվ այսպես տաղավարում են հանուն հավաստահար իրավունքների կազմակերպության ղեկավար Գանե Աբրահամյանը, հանուն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը եւ քաղաքական Եթե Ռուբեն Մեհրաբյանը, բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք նախ ձեր գնահատականներից, որովհետև երբ արդեն առաջին տեղեկությունները հայտարարությունների ձևաչափով հայտնվեցին, թե մեդիան, թե սոցցանցերը հետևելիս, երկու ճամբարի են բաժանվել մարդիկ, մի մասը ասում է սրա համար էին գնացել Բրյուսել, մյուս մասը ասում է դե բավականին լավ արդյունքներ են գրանցել։ Ձեր սպասումներն արդարացան, համեցեք։ Դե իրականում այն ճամբարը, որը ասում է սրա համար էին գնացել, ես մի քանի գրառումներ անգամ տեսա, որ տեսեք 270 միլիոնի համար ամբողջ աշխարհի կամ հա տարածաշրջանի գործընկերների հետ կոնֆլիկտի մեջ մտանք եւ այլ եւ այլ, սրանք հենց այն իրականում նարատիվի հետևանքն են, հա, այսինքն երբ անընդհատ ասում էինք, որ չի կարելի չափից շատ բարձրացնել ակնկալիքները, որովհետեւ կան այդ ակնկալիքները բարձրացնող եւ դրա համար դա հատուկ է արվում եւ դա հատուկ է արվում որոշակի այլ կենտրոններից մղված եւ այլն եւ այլն, հենց սրա համար էինք ասում, որովհետեւ այո, չափից շատ էր բարձրացված ակնկալիքը, մինչդեռ իրականում սա այո չափազանց կարեւոր հանդիպում էր եւ գոնե օրինակի մասով այն ակնկալիքը ինչ ունեի, ես կարծում եմ դեռ մի բան էլ ավելին կարող, կարծում եմ քաղաքական իմաստով ստացանք, հա, որովհետև սա որևէ կերպ չպետք է չափել, որքան գումար այնտեղից կարողացան կամ որքան գումարի աջակցության մասին հայտարարվեց եւ այլ եւ այլ։ Գումարի մասին ես կխոսեմ երկրորդ մասով եւ շատ ավելի մանրամասն կարծում եմ, բայց սա գումարի հետ կապված չէր։ Այս հանդիպումը տարածաշրջանի եւ Հայաստանի կարողունակությունների բարձրացման տեսանկյունից Հայաստանի քաղաքական կշռի բավական լուրջ բարձրացում էր եւ սա աննախադեպ բարձրացում էր եւ ընդհանրապես այսպիսի հանդիպումը աննախադեպ էր եւ սրանից ակնկալիքը, որ չգիտեմ մարդիկ, որոնք հիմա բողոքում են, ինչ ակնկալիք ունեին, իսկ ես կարծում եմ, որ ստացանք այն, ինչ իրականում կարող էինք ստանալ եւ կարծում եմ բավական լուրջ հետագայում, այսինքն սա այն հիմնական մեկնակետն է, որին հաջորդելու է բավական լուրջ հետագայում արդեն շատ ավելին, քան այսօր հայտարարվելը։ Ես կարծում եմ, որ առհասարակ միայն նրա համար, որ որոշ շրջանակներ ուղղորդված կենտրոնների կողմից շրջանառության մեջ դրված այս նարատիվը, որ պետք չէ մեծ ակնկալիքներ ունենալ եւ խնդիրը տեղափոխել բացառապես այս ֆինանսական դաշտ, սխալ է, որովհետեւ այս հանդիպման քաղաքական արժեքը շատ ավելին է եւ մենք իրավունք չունենք ուղակի չափել փողով։ Իհարկե, ընդհանրապես շրջանակները, որոնք հիմա քննարկում են նրանց չափման, այսպես շրջանակը հենց փողն է եւ նրանց հետաքրողը փողն է, օրինակ Հայաստանի փոխարտգործ նախարարը ռուսական 10-ին տալիս է հարցազրույց եւ համատում է 2013 թվականին օրինակ ասոցիացիան հերանակարների ժամանակ քննարկվող դոնոր երկրների կողմից Հայաստանին խոստացված 2 միլիարդ օրինակ գումարի մասին, ասելով, որ այնինչ տեղի ունեցել այսօր Բրյուսելում կարող է ամբողջությամբ գնահատվել որպես ձախողում։ Միջդեռ իրողությունները ամբողջությամբ տարբեր են եւ իրավիճակներն են տարբեր եւ հասկանալիորեն Հայաստանի հետ մեկնարկող քաղաքական համագործակցության այնպիսի շրջան է մեկնարկում, որ ընդհանրապես մտածել, որ սրանով վերջանալու է համագործակցությունը եւ մենք հավելյալ նոր այսպես ներարկումներ չենք ստանալու, եւս ճիշտ չէ, մանավանդ որ մենք հաստատապես կարող ենք ասել, որ քննարկումների փակ առնվազն ձևաչափով առարկա է եղել նաեւ Հայաստանի անվտանգությունը, առնվազն
այդպիսի քննարկում մենք 2013-ին չունեինք, եւ պիտի հատուկ պետք է ընդգծել, որ նախորդին անվտանգության խորհրդի քարտուղարը խոսեց, որ Հայաստանի առջև բացվում են արևմտյան տեխնոլոգիաները, մի բան, որ մենք երկար ժամանակ, հատկապես 20 թվականի պատերազմից հետո ջանում էինք ստանալ, եւ միայն այն պատճառով, որ մենք ՀԱՊԿ եւ ՀԱՏՄ եւ ռուսական այսպես ռազմաքաղաքական դաշինքներում ենք, մեզ չէին տալիս այդ տեխնոլոգիաները։ Հիմա հաղթահարված է նաեւ այդ խոչընդոտը։ Եվ առհասարակ ես պիտի հիշեմ մարտի 1-ից հետո այս որակի խոսակցությունները, երբ հազարամյակի մարտահրավերները կասեցրին Հայաստանին տրամադրվող այդ նույն քանակի գումար, շատ սիմվոլիկ է, նույնական։ Դա ինչքան կարևորություն ուներ, եւ Հայաստանի գյուղական բնակավայրերում ինչ ահռելի աշխատանք տարվեց։ Եվ Ռոբերտ Քոչարյանը հայտարարությամբ հանդես եկավ, թող ամերիկացիները որոշեն, ուզում են շարունակել, ուզում են ոչ, մենք այդ փողը ուրիշ տեղից կգտնենք։ Եվ ամերիկացիների համար ամենաանհասկանալին նա էր, որ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների հիմքում փաստորեն Հայաստանը միայն այդ փողն է տեսնում, եւ ոչ թե այն կարևորությունը, քաղաքական արժեքը, որից երկիրը կարող է միայն շահել։ Այ սա է այս մարդկանց ընդհանուր նկարագիրը, այն մարդկանց, ովքեր այսօր փորձում են այս կարևոր այսօրվա հիմնական նշանակությունը այս հանդիպման կապել բացառապես փողի հետ, սա իմ դիտարկումը։ Համեցեք, պարոն։ Իհարկե, մենք այս խոսակցությունը ծագում է մի պատճառով, որ այս հանդիպմանն ընդառաջ տեղի ունեցավ իրական առաջնահերթությունների մի այսպես հրապարակային ձևախեղում, եւ այնպիսի տպավորություններ, թե սա ինչ-որ դոնորական կոնֆերանս է։ Մենք էլ գնացել ենք փողի հետ։ Հայաստանը գնացել է փող բերելու, եւ մեզ տվել են այսքան փող։ Նույն քան էլ շատ չի, եւ դրա համար անունը դնում ենք տապալում։ Ամբողջ այս խոսակցության հիմքում, այսպես ասենք, չոր մնացորդը սա է։ Մինչդեռ իրականությունը մի անգամային այլ է։ Նույնիսկ այդ փողի հարցը չէ, այդ դոնորական կոնֆերանս տանում են, ասենք, Պաղեստինի համար, հասկանում ենք ինչու։ Այլևայլ, ասենք, Սոմալիի համար կարող են անել ինչ-որտեղ, Հայաստանը ոչ թե փողի կարիք ունի, Հայաստանը կարիք ունի այն ամենի, ինչի մասին հենց խոսք գնաց, այսինքն այն գործընկերության, որը կա Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հետ, դա նոր մակարդակի բարձրացնելու կարիքն ունի Հայաստանը։ Իդեպ ես ուզում եմ մի բանի վրա ուշադրություն դարձնել, այն առաջին իսկ օրվանից, երբ անոնս եղավ, որ ապրիլի 5-ին տեղի ունենալու այսպիսի հանդիպում, այն մի աննորմալ այդ խառնաշփոթը, որը առաջացավ Բաքվում, Մոսկվայում եւ Մոսկվայի պրոքսիների սրտերում, հա, Երևանի, այո, Երևանյան պրոքսիների, բնական կամ մերձ Երևանյան, եւ ինչով դա ավարտվեց ապրիլի 4-ի ուշ երեկոյի դրությամբ, արդեն իսկ այս գործընկերության, այն գործնական քաղաքական բովանդակության 80%-ը եկավ համալրելու, որովհետեւ այո, որպեսզի սա տեղի չունենա, Մոսկվան մոբիլիզացրեց իր բոլոր ռեսուրսները, իր այսպես տառանի դերում հանդես եկող Ալիևի ռեժիմը, Հայաստանում գործող նռնակակիր, ոչ նռնակակիր պրոքսիների ամբողջ պրոպագանդան, Ռուսաստանի խոստանքները ամենշաբաթյա ռեժիմից անցան ամենօրյա ռեժիմի, Հայաստանին վախեցնելու, թե այայայ հանգարց Իվանուշկա չխմես, թե չէ այծիկ կդառնաս, հա, մոտավորապես այդ ձև, հետո Ադրբեջանը սկսեց մեզ ուղակի սպառնել պատերազմով, եւ նույնիսկ որոշակի ոտնձգություններ սկսեց, որի հետևեց Բլինքենի զանգը Բաքու,
Որից հետո արդեն Բաքվում սկսեց ուղղակի մի իրավիճակ, որ կարելի ասել պարոն Ալիևը արդեն կորցնում է իր ինքնատիրապետումը եւ արդեն անկանոն շարժումներ է անում, անկանոն հայտարարություններ է անում, լեզուն անկախություն է հրճակել ուղեղից։ Ինչու այսպես վիճակներ են կարձանագրում եւ բավականին ողբալի պատկեր է, որ Թուրքիան էլ ուղղակի հանգստացնելու համար մի ժամկետ անց նախկին պաշտոնյայի է ուղարկում մոտը, նա ձևական ինչ-որ բան էր, արտգործնախարարությունը ինչ-որ անարդարությունից է խոսում, բայց Ալիևը այսօր խոսում էր 3-4 օր, որ այս հանդիպումը մեկուսացման է տանալու, այս շատ կարևոր արձանագրում է։ Այսինքն ես կարծում եմ այս հանդիպման գլխավոր արժեքը հենց Ալիևի այս հայտարարությունն է եւ եկեք այդ փողը, այդ մնացածը դնենք մի կողմ, ի վերջո Հայաստանին ինչա պետք եղել, խաղաղություն, մի բան, որը եւ այդ խաղաղությունը հասնել արևմտյան Հայաստան։ Ես ընդհանրապես մի մեջ վերում եմ անում եւ իմ մասը ահարտելով փոխանցեմ ընկերներիս, Բլինքենի այն ասածը, որ մենք կիսում ենք Հայաստանի տեսլականը տարածաշրջանի ապագայի վերաբերյալ, մեջ բերման ավարտը, խաղաղություն, ոչ միայն խաղաղություն, դրա մեջ ամեն ինչն է, ոչ միայն խաղաղությունը, խաղաղությունը դա վիճակն է, իսկ տարածաշրջանային տեսլական դա նաև այն սկզբունքներն են, որի վրա պետք է հենվի տարածաշրջանի այսպես գոյությունը, հա, քաղաքական գոյությունը, այդ սկզբունքները, որը այդ տարածաշրջանում կարելի է աշխատել եւ չի կարելի աշխատել, այդ ամենը ինչ որ կա, պատկերացումները, որը կա Երևանում, այո, Միացյալ Նահանգները կիսում են այդ մոտեցումները եւ չեն կիսում այդ մոտեցումները, որը կա հակառակ կողմում, որը մեզ են դիմանում։ Շատ լավ, սրա մասին ասեմ, այստեղ կարևոր արձանագրումներ կան, եթե թույլ տաք, եւ գիտեմ, որ գարանան եւս ավելացնելու Նյութոնի, բայց շատ կարևոր կետի վրա կանգնեց Ռուբենը եւ մենք դա պիտի անպայման հաշվի առնենք։ Այստեղ չափազանց էական է, որ Միացյալ Նահանգների այս արձանագրումը գալիս է վերահաստատելու, որ միջազգային հարաբերությունները, այդ հարաբերություններում կարգը եւ կանոնը պաշտպանողի դերում հանդես է գալիս Հայաստանը։ Եվ Ադրբեջանի հետ համատության մեջ նախորդային Բլինքենի հետ մամուլի ասուլիսում Ֆրանսիայի արտգործնախարարը կարևոր ձևակերպում արեց, համատելով Ադրբեջանի գործողությունները Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի վարքագծի։ Այո։ Մի մոռացեք, այսօր տրիբունալ է ստեղծվել Պուտինին պատասխանատվության կանչելու, եւ այդպիսի համատությունը շատ լուրջ ուղերձ է եւ ռուսներին եւ ադրբեջանցիներին, եւ մեկուսացման վերաբերյալ այսօրվա այս հայտարարությունը, այս ոռնոցը Ադրբեջանի նաեւ դրա մասին է, բայց ի՞նչն է այստեղ նաեւ կարևոր։ Մենք բոլորը սպասում էինք, որ պիտի պատժամիջոցներ լինեն Ադրբեջանի նկատմամբ եւ այլն եւ այլն, ըստ էության կարծեմ կարող ենք արդեն պնդել, որ արևմուտքի համար հարցը այլևս պատժամիջոցները չեն, այլ Հայաստանի դիմադրողունակությունը բարձրացնելը, դրանով փաստորեն ավելի գործուն մեխանիզմ է ստեղծվում Ադրբեջանին բերման ենթարկելու եւ խաղաղության գործընթացին արևմտյան հարթակներում կրկին վերադառնալու, հակելու։ Սա եւս կարծում եմ կարևոր նորություն է, եւ ես կարծում եմ նաեւ, որ Հայաստանի հետևողականությունը անցյալ տարվա մայիսից անշեղ գնալ այս ճանապարհով տվեց իր արդյունքը։ Մի բան, որ իրապես մենք անթատ անհանգստացած էինք, որ փորձը ցույց է տվել, որ մենք ինչ-որ մի պահի մենք շեղվել ենք եւ ռևերս ենք անել։ Ռուբենը խոսեց պատերազմի հնարավոր վերսկսման մասին, ես կարող եմ հստակ ասել, որ ապրիլի 5-ից առաջ Ադրբեջանը մի քանի իրական փորձեր է արել Հայաստանի վրա հարձակվելու։ Այսօր կրակել է, այդ կարծում եմ մենք դրա մասին կխոսենք, բայց հաստատապես կարող ենք ասել, որ ջանք չեն խնայել, որ այս ապրիլի 5-ը հետաձգեն, իսկ լավագույն դեպքում չվարկեն։ Դրա մասին նաև Բլինքենի այդ հեռախոսազանգի հաղորդագրությունը կա, որ Ադրբեջանի ջանքերը հետաձգել ապրիլի 5-ի այս հանդիպումը
Հետաձգել որ իրենք եւս մասնակից դառնան։ Բայց այստեղ մեկ այլ բան եմ ուզում շեշտադրել Բլինքենի հետ կապված, երբ ասացինք, որ շեշտադրումներն էին շատ կարևոր, եւ ընդհանրապես դիվանագիտական տեքստերում հենց այդպես ենք հասկանում շատ բաներ, որովհետեւ բնականաբար ամեն ինչ չէ, որ ուղիղ ասում։ Կարելի ասել։ Բայց այստեղ բացառիկ էր նաեւ այդ ուղիղ ասված խոսքը վերաբերյալ խաղաղության խաչմերուկի, որը չափազանց կարևոր է այս դեպքում եւ որը Արմանը կփաստի, որ այնինչ մեկ տարի առաջ ամերիկյան կողմի հենց այս շրջանում ապրիլին մենք միացան, մենք տեսնում ենք բոլորովին այլ մոտեցում, ընդհանրապես հայկական նարատիվների, հայկական նարատիվի բացակայություն, ահա բացակայություն ընդհանրապես ընկալում, որ խնդիրը, եթե դա միջանցք չէ, եւ փոխվել է ընդամենը մեկ տարվա ընթացքում։ Շատ պատճառներ կան այդ փոփոխության համար, այսինքն երբ մենք տարիներ շարունակ ասում ենք, որ Ադրբեջանը խախտում է հնարավոր բոլոր միջազգային նորմերը, կառուցակարգերը եւ այլ եւ այլ, եւ նույն կերպ նույնությամբ կրկնում է Պուտինի գործողությունները, ընկալում չկար, փորձեցին ցավոք, էմպիրիկ եւ մեր ողբերգության հետեւանքով հասկացան, որ այդպես է։ Բայց մեկ այլ պատճառ եւս կա, այո, ցավոք պոստֆակտում, բայց դրա նաև կա պատճառ, որովհետև մենք վերջապես օրակարգ բերեցինք այլ առաջարկ, հա, այսինքն ասել, որ չէ, չպետք է լինի միջանցք, դա դեռ բավարար չի։ Բավարար է, երբ դու իսկապես օրակարգ ես բերում եւ ցույց ես տալիս, որ այ այս դեպքում ինչու դա կարող է ավելի լավ աշխատել եւ ինչու դա կարող է նպաստել խաղաղության երկարաժամկետ լինելուն։ Եվրանցի ժողովի ղեկավարը եւս աջակցություն հայտնեց խաղաղության հաշվին։ Այո, այո, սա շատ կարեւոր փաստ է, որը այս նաեւ, որը առանցքն է ստույցյան այս հանդիպումների։ Ես կխնդրեմ, որպեսզի դուք էլի թարգման եք, հա, դիվանագիտական լեզվից, որպեսզի մեզ լսողների համար պարզ լինի։ Բլինքենը ասում է, այդ բոլոր բարեփոխումները, ժողովրդավարություն, ինստիտուտներ, օրենքի գերակայություն եւ այլն, պետք է այնպես անել, որպեսզի հայ հանրությունը, ժողովուրդը զգա այդ փոփոխությունները։ Մենք էլի ապրում ենք ժողովրդավարական երկրում, հա, 2018-ից հետո շատ բան է փոխվել, բայց մենք խնդիրներ ունենք արդարադատության կայացման հետ, մենք խնդիրներ ունենք նույն ժողովրդավարությունը պաշտպանելու հետ կապված ու հազար ու մի ինստիտուտների, հա։ Հիմա այս փուլում ինչ պետք է անենք, որպեսզի այս հարաբերությունների նոր փուլը մեզ հնարավորություն տա ներքին խոչընդոտները, այսպես ասենք, ջարդենք ավելի արագ եւ այդ փոփոխությունները հանրության համար ավելի զգալի լինեն։ Ժողովրդավարության առումով մենք բավական շատ ունենք խնդիրներ դեռևս, հատկապես նույն դատա իրավական համակարգում։ Ես ընդամենը ժամեր առաջ տեսա, որ քաղաքապետարանում Ոման Պաշտոնյան որոշել է, որ կոմենտ անելու համար կարող է կարգապահական հա ինչ-որ տույժեր նշանակել, որը աբսուրդ է, որը բացառ, պետք է բացառել ուղղակի, հա, այսինքն որտեղ խոսքի ազատության եւ այլն, իհարկե խոսքի ազատությունը բացարձակ իրավունք չէ, եւ դա եւս այո, սահմանափակվող է, եթե դա վիրավորանք է, ապելության խոսքի սահմանն է անցնում եւ այլ եւ այլը, բայց ուղղակի պետք է բացառել նման դեպքերը եւ ընդհանրապես պետք է հասկանալ, որ ժողովրդավարությունը մեր իրականում մեր այն հիմնական գործիքն է, որը պետք է կարողանանք եւ հնարավորությունը, եւ հնարավորությունը ընդհանրապես արևմուտքի հետ այս մակարդակով հարաբերվելու, մենք գոնե դրան համոզվել ենք հիմա տարածաշրջանում Վրաստանում տեղի ունեցող զարգացումների ֆոնին Հայաստանը դառնում է այն միակ լուսավոր կետը, որ արևմուտքը տեսնում է, որ ջանքերը եւ այն ջանքերը եւ այն նաեւ ֆինանսական լուրջ ներդրումները, որ տասնյակ տարիներ շարունակ դրվել են ժողովրդավարական ինստիտուտների կառուցման համար, որը դրվել է ահռելի եւ քարապատիկ կամ հարյուրապատիկ ավելին Վրաստանում, դրանք պարզապես սխալ ընտրություն կատարելու հետևանքով եւ որոշակի պրոքսիների հետևանքով մենք ունենում ենք բավական լուրջ հետընթաց։ Եվ սա է նաեւ պատճառը, որ մենք իսկապես շատ աչալրջորեն պետք է պահանջենք եւ իրապես բավական լուրջ հաշվետվողականություն է պահանջենք կառավարությունից, որպեսզի իրենք թափանցիկ աշխատեն
եւ պատճառաբանություններ չլինեն, որ մենք ժամվատ ժամանակներում ենք եւ այլ եւ այլ, այսինքն ժողովրդավարությունը արժեք է, որի համար մենք որևէ կոմպրոմիսի չպետք է գնանք։ Այստեղ ես ուզում եմ հատուկ շեշտել Բորելի հայտարարությունը, այն, որ Հայաստանը թիրախ է ապատեղեկատվության, իրախավորվել է, ուրեմն ապատեղեկատվության, նաև այս հանդիպման պատճառով, և որ Եվրամիությունը պատրաստակամություն ու հանձնառություն է ստանձնում օգնելու Հայաստանին հաղթահարել այդ հարձակումները, և մենք իհարկե վերստին համոզվում ենք, որ մեր դիմակայունությունը ներսից է, և մեր խնդիրների մեծ առյուծի բաժինը անվտանգային այդ թվում ներսից է, և մենք երկրի կառուցակարգերի ինստիտուտների կատարելագործման կարիք ունենք, և դա հնարավոր է անել բացառապես բարեփոխումների անշեղորեն այդ ընթացքով շարժվելու դեպքում, որովհետև ես դժվար եմ պատկերացնում, որ արտաքին սպառնալիքները, մարտահրավերները նույնքան աշխատող կլինեին, եթե նույն Ռուսաստանը և նրա գործընկերը այս հարցում, Ադրբեջանը, Հայաստանում գործակալական այս ահռելի շղթան և այս ծավալների ներկայությունը չունենար։ Եթե դրանք չլինեին, ես վստահ եմ, որ Ռուսաստանը և Ադրբեջանը բոլորովին այլ կերպ կվարվեին Հայաստանի հետ և այլ լեզվով կխոսեին Հայաստանի հետ։ Հետևաբար ես կարծում եմ, որ էլի հարցը գալիս է մեր ներքին, ընդհանրապես հարցերի ներքին դիմադրողունակությանը, օրգանիզմի ներքին առողջական վիճակին, որտեղ all politics is local, ամեն ինչ բայց հիմա էլ այս փուլում, հարաբերությունների նոր մակարդակի մեկնարկի փուլում, առանցքային ինստիտուտները, նույն օրինակ խորհրդարանը եւ այլն, շարունակում են մնալ մինչ այս փուլի խորհրդարանն է, որը էլի առանցքային դեր է ունենալու չէ՞ process-ների մեջ, բայց որի միստվար հատվածը ես հիմա անվանական չեմ մեջ բերի, ադրբեջանական մեջլիսի падգամավորներ հայտարարություն են տարածել, ասացին, որ սա Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացելու փորձ է, նույնությամբ հայտարարություններ են տարածել այդ ուժերի ներկայացուցիչները Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացելու փորձ։ Հիմա այս օրակարգի սպասարկումը որ անձնակազմն է իրականացնել։ Այդ էլ լավ է, այսինքն օրերս Եվրոպական միության քաղաքացիական առաքելության վերաբերյալ այդ նույն խորհրդարանականները կրկնում էին նույն այն մտահոգությունները, ինչ որ ադրբեջանցիներն են խոսում եւ ռուսները, այսինքն խմես խաղաղություն բերած, համատաբար փխրուն, մեր տարածքային կորուստներին վերջ տված առաքելության վերաբերյալ նույն ադրբեջանցիների հայտարարությունները դաշնակցականներն ու Եղամանուկյանը համաձայն էր, որ նրանք կարող են լրտեսել Ադրբեջանին, Ռուսաստանին եւ Իրանին։ Հատկապես Ադրբեջանին։ Արմենյան։ Տեսեք, ես ուզում եմ ուշադրությունը մեր հրավիրել Բորելի հայտարարության վրա, մենք մի քիչ շատ ֆիքսվեցինք Ֆոնդերլայնի եւ Բլինքենի վրա, բայց Բորելի ասածը ուղղակի շատ բազմաշերտ էր, էլի կապված այն, որ Հայաստանը թիրախավորվել է որոշ դրսի ուժերի կողմից, և այստեղ դեզինֆորմացիոն ինտերվենցիաներ են տեղի ունենում, այդ թվում նաև այս հանդիպման հետ կապված։ Գիտեք ինչ, դեզինֆորմացիան անձրև չի, ձյուն չի, հա, որ դուրս գաս երկնքից թափվի գլխիդ, դա մի ամբողջ ենթակառուցվածք է, որ իր տակ ունի մեծ ֆինանսական ռեսուրս, աղբյուրներ, որոնք պետք է հեռարձակեն այդ դեզինֆորմացիան, այդ տարածման ինֆրաստրուկտուրը, և մենք գիտենք դա ինչպես է աշխատում և ինչու է աշխատում։ Սա հիբրիդային պատերազմի կարևորագույն բաղկացուցիչն է, որում սա մի ոլորտ է, որտեղ Ռուսաստանը վարպետացել է սկսած 2013-14 թվականներից, և հիմա Հայաստանն այս ամենի թիրախում է։ Բորելի առաջարկածը, որ Հայաստանում պետք է, Հայաստանը պետք է Եվրամիությունը պետք է օգնի Հայաստանին դիմագրավելու այս հարցում, այդ թվում նաև, հա, մեդիա գրագիտության բարձրացման հետ կապված, բայց այս ենթակառուցվածքը ջարդելը
Zavaki Hayastani tânăin așcatanki tiv meg hartsmet. Iesra masin, mamuli hetim șepum nerum bazmit sem hosel, vor Hayastanu petke kirarvi Ucraina e Moldovai porță. Orens dracam porță. Aio Hayastanu ksanamia criminal dictaturan vor amez berele aisastician anormal ca ahvatuțan Rusastaniți. Unețele քաղաքական fasad, iar այդ քաղաքական fasadă կազմող այսպես կոչված քաղաքական ուժերը, իրենց այսպես կոչված քաղաքական գործիչները, որոնց զգալի մասը այսօր բազմած է խորհրդարանում եւ իբր ընդդիմություն է, այդ ամենը պետք է, այդ դուքանը պետք է փակվի, այդ ռուսական սելմագը պետք է փակվի եւ այդ մարդկանց քաղաքական իրավունքները պետք է սահմանափակվեն օրենքով։ Այսինքն այդ կազմակերպությունները պետք է լուծարվեն, այդ քաղաքական գործիչ կոչվածները ցուցակով պետք է դուրս դրվեն քաղաքականությամբ եւ նրանց վրա օրենքով արգելք դրվի քաղաքականությամբ զբաղվելու եւ այլ հանրային գործունեությամբ։ Մարդիկ գնան իրենց մասնավոր կյանքով թոր պահեն, զավակ պահեն, որովհետև աշխատեն, գալ ամեն անգամ ազգային ժողովում ասել, որ ձեր տված հարցը, օրինակ Ադրբեջանի գործչի հարցը, եւ դա հետևանք չունենա ամեն անգամ, մենք ասենք ամբողջ այսպես գիտակից հանրությունը հերթական անգամ այսպես նյարդերը տեղի տան եւ այլն, ինչքան պիտի սա շարունակվի։ Իդեպ միջոցներ են պետք սրա դեմ, որտեղ սա արդեն ազգային անվտանգության սպառնալիք է, որտեղ մենք հստակ տեսնում ենք, որ թիրախում Հայաստանի ապագան է, Հայաստանի դիմադրողունակությունն է, Հայաստանի ժողովրդավարությունն է, իսկ մենք շատ լավ գիտենք, որ ժողովրդավարությունը եւ Հայաստանի լինելը այլևս հավասար իրողություններ են, դրանք իրար փոխկապակցված իրողություններ են, չկա ժողովրդավարություն, չի լինելու Հայաստան։ Եվ իդեպ ժողովրդավարությունը պետք է պաշտպանվի օրենքով եւ մեխանիզմներով։ Ժողովրդավարությունը նախև առաջ պետք է պաշտպանվի ժողովրդավարության վրա պարազիտացող ժողովրդավարության գերեզմանափորներից։ Այո։ Եվ ժողովրդավարության նաև տված արգասիքներից օգտվելով, սարսափելի գործունեությունը ծավալելով։ Այսինքն ժողովրդավարությունը պետք է լինի բռունցքներով, օրենքով զինված, եւ այո, բռունցքն իջնի իր գերեզմանափորների կամ պոտենցիալ գերեզմանափորների գլխի հենց երկրի ներսում։ Մենք չենք կարող, ասենց ասած, թույլ տանք այստեղ Սալվադոր Ալիենդեի նախադեպը Հայաստանում, չէ՞։ Իրականում ցավը նրանում է, որ կուսակցությունների մասին օրենքով եւ այլն, այսինքն դրանք բոլորը կարգավորված են, մեծ հաշվով կարգավորված են, բայց դրա համար պետք է իրավապահ նաեւ մարմինները գործեն եւ ժողովրդավարությունը ամբողջաբարություն չէ, ամենաթողություն չէ եւ ժողովրդավարությունը բավական լուրջ մեխանիզմներ ունի հենց ժողովրդավարության պաշտպանության համար։ Իսկ ընդհանրապես հենց հիբրիդային պատերազմի նաև բաղկացուցիչ մասն է կազմում, այո, հենց եթե դա դրսից է, իսկ մենք ունենք բազմակողմանի հիբրիդային հարձակումներ եւ ոչ միայն թշնամական պետությունից, այլ նաեւ մեր տարբեր այլ հարևան պետությունների, հյուսիսային թշնամական պետությունից, դաշնակցությունից եւ այլն, այնպես որ, բայց հիբրիդային պատերազմի շատ ավելի վտանգավոր մաս է, երբ դա ներսում է տեղի ունենում։ Եվ օրինակ իմ կազմակերպությունը, մենք ամեն օր ներգրաված ենք մեդիագրագիտության բարձրացման, բազմաթիվ ծրագրեր հատկապես սահմանամերձ գյուղերում ենք իրականացնում, բայց շատ հստակ է տեսանելի, դու արդյունք չես կարող ստանալ, չնայած երբ բարձրացնում ես որոշակի մեդիագրագիտության աստիճանը, ընդ որում 2014-ին Ուկրաինան հաջողության հասավ, որովհետև ներսում կարողացավ պայքարել ներսում գործող խնդիրների դեմ, այսինքն հենց այդ հիբրիդային պատերազմի նպաստող ներսի գործակալական որոշակի ցանցերի դեմ, ուղղակի հաջողության չէին հասնի, եթե դա չունենային, որտեղ որքան էլ միևնույն է բարձրացնես մեդիագրագիտությունը, միևնույն է խնդիրը, երբ հաճախ
Medianele vor îngorțume în Hayastanum, vor îngorțume în Hajah Hensnaev, Hanrain Multiplexity Ruitum, vor i-a mai meng vicearumen, mer Harkeriț, mer Ashatavarțeriț, Hatvațneș, Marticu Haki, Tunavorumen, Urehnere. Իսկ ուղեղի մենք եթե անընդհատ ստուգում ենք, հետևում ենք, թե ինչ ենք լսում կամ ինչ ենք ուտում, մենք նաև պիտի հետևենք, թե ինչ ենք ուտում, որովհետև դա մտքի բավական լուրջ թունավորում է, իսկ դա երկարաժամկետ կտրվածքով բոլորովին այլ դեֆորմացիաների է հանգեցնելու հանրության մեջ, հանրային գիտակցության մեջ։ Ի վերջո մենք առայժմ շարունակում ենք մենք հարկատուներս վճարել Հայաստանում Սկաբեևը կիսելով մեր մուլտիպլեքսում հեռարձակման վրա։ Եվ այդ պայմանագիրը մինչև հիմա խզված չէ։ Հասկանու՞մ եք։ Դե քննարկում են դա։ Դե ես չգիտեմ ինչ են քննարկում, լավ ինչքան կարելի է քննարկել։ Սպասում են հապկի արձագանքին։ Ինչքան են սպասում, 21 թվից սպասում են։ Վերջին հայտարարությունը հարցի բանական։ Վերջին հայտարարությունը չէ, դրանից հետո փոխարտգործ նախարար ասաց, որ իրենք դեռ սպասում են քաղաքական պատասխանի։ Ինչին է սպասում։ Տվեց պատասխան, էլ ո՞նց բացատրեն։ Մատով ցույց է, էլ ասենք պատերազմ պիտի հայտարարեն Հայաստանին, որ մենք հասկանանք, որ այդտեղ անելու բան չունենք։ Թեև ես արդեն տեսնում եմ նաև, որ այս հանդիպումը ցույց է տալիս եւ հանդիպման արդյունքում ձեռքբերված գոնե հայտարարության ընդհանուր տեքստից հասկանալի է դառնում, որ այլևս որևէ կարևորություն չի տրվում Հայաստանի անդամակցությանը ՀԱՊԿ-ին եւ ԵԱՏՄ-ին, Հայաստանը փաստորեն լինելով ԵԱՏՄ անդամ տնտեսական ահռելի հնարավորություններ է ստանում արևմուտքի կողմից եւ մենք հիմա ապրիլի 6-ից այլևս մեր անելիքն է շատ կարևոր։ Մենք ինչպես ենք պատրաստվում ընդհանրապես յուրացնել եւ իրացնել այն հնարավորությունները, որ հիմա մեզ տրված են, որովհետեւ ինչ որ սպասումներ էին նաեւ ձևավորված, որ այսօր մենք պիտի հայտարարենք Եվրամիության անդամության թեկնածության մասին, հավքից դուրս գալու մասին, ԵԱՏՄ-ի վերաբերյալ հայտարարություններ։ Ես կարծում եմ, որ ինքնին այդպիսի հայտարարություն անելը կարող էր շատ ավելի մեծ ռիսկ առաջ բերել ոչ միայն արտաքին, հատկապես ներքին իմաստով, որտեղ մենք նաև պիտի ասեմ, որ ստանդարտների իմաստով պատրաստ չենք անդամության թեկնածուի կարգավիճակը հիմա հայտարարել։ Այո, գուցե եւ արժեր այդպիսի նշաձող դնել, որպեսի մենք հասցնեինք։ Նախ քաղաքական նպատակ պետք է ձևակերպվի, ընդ որում դա պետք է լինի ամենալայն հասարակական քաղաքական կոնսենսուսի հիման վրա, որ այո, մենք գնանք այդ ստանդարտների հետևից, մենք գնանք նրան, որ այդ նպատակին ստորադասվեն մեր բոլոր օրակարգերը եւ բերեն եւ ածանցվեն դրանից։ Այո, այդ նպատակից, որովհետև կներեք, այնպես չի, որ մենք այտենց շատ երկար օրոշ-որոշ ինչ-որ մտածելու կամ ինչ-որ այսպես ավելորդ մարմնաշարժումների ժամանակ ունենք։ Եվրոպայի դռները բաց են մինչև 30 թվական։ Իսկ այդ նպատակների արձանագրում չէր ազգային ժողովի նախագահի արտգործնախարարի հայտարարությունները հնարավոր եվրոինտեգրման մասին եւ վերջին հարցման տվյալները հասարակության պատճառով։ Այդ հայտարարության մեջ հնարավոր բառը ընդամենը պետք է հանել եւ ոչ։ Եվ գնալ առաջ։ Եվ գործնականու բերել կոռեկցիայի ենթարկել բոլոր օրակարգերը եւ բերել եւ ածանցել այդ նպատակից, էլ եմ ասում։ Այս ամբողջ այս ընթացքը դարձավ հնարավոր մի բանի պատճառը, որ նաեւ Եվրամիությունը իր պատրաստակամությունը հայտնեց ոչ միայն 30 թվականը ընդունելու Եվրամիության ընդլայնման նոր ալիք։ Հիմա այդ դռները բաց են եւ բաց են մնում մինչեւ 2030 թվականը։ Այո, մեր գերխնդիրն է, եթե կուզեք պատմական նշանակության եւ սա չափազանցություն չէ, մինչեւ 30 թվականը տեղավորվել այդ ժամանակահատվածում եւ անել այն անհրաժեշտ տնային աշխատանքը, որը մեզ կբերի այդտեղ։ Իհարկե նաեւ մեզ ապահովագրելով բոլոր այն վերահաս վտանգներից, որոնք կարող են հարուցվել Ռուսաստանի կողմից, կրկնում եմ, Ռուսաստանի կողմից, օգտագործելով որպես գործիք Ադրբեջանը դրսից եւ ներսից այս իրենց պրոքսիներին։ Ահա մեր խնդիրը։
Իմ ամբողջ հարցն է, մենք տենց խնդիր դնում ենք մեր առաջտեջը։ Այո, մենք պետք է այս խոսակցությունը, այդ խնդիրը դնելու ֆունդամենտը պատրաստ լինելու մասին։ Մնացածը արդեն ավելին ավելի դիմաց սկզբունքով է աշխատում։ Սա է։ Առնվազն կարող ենք, ես ուզում գրանային ուղղել այդ իմ հարցը, կարող ենք արդյոք ասել, որ Եվրախորհրդարանում Նիկոլ Փաշինյանի հոկտեմբերին արած հայտարարությունը, որ Հայաստանը պատրաստ է մերձենալ այնքան, ինչքան Եվրոպան պատրաստ է մեզ ընդունել, այսօրվա հանդիպումը ցույց է տալիս, որ Հայաստանը գնալու է այդ ճանապարհով, անխոս գնալու է, եւ ստեյության հավաքական արևմուտքը մեզ օշտում է կարողությամբ այդ կարգավիճակին հասնելու ավելի մոտ, արագ, ավելի հնարավորինս ավելի պատրաստված լինել դրան։ Սա թերևս հենց մոտարապես այն էր, ինչ ասաց նաև էլի Ֆոնդերլայնը իր խոսքում, որովհետև էլի դիվանագիտական լեզվից երբ թարգմանում ենք մոտարապես դա է, որտեվ երբ ասում են, որ մեր տնտեսական հնարավորություններն են, այսինքն մենք աջակցում ենք փոքր եւ միջին բիզնեսին, որպեսզի կարողանան նոր շուկաներ գրավել, այդ նոր շուկաներ ասվածը հասկանալի է, որ ասիական կամ, չգիտեմ, այլ շուկաներ չեն առավել եվրոպական շուկաներ, դրանք ամերիկյան եւ հատկապես եվրոպական շուկաներն են, իսկ այդտեղ ներգրավելու համար, այսինքն երբ ասվում է, որ մենք գումար ենք տալիս, որպեսի դուք նոր շուկաներ գրավեք, դա նշանակում է ստանդարտիզացիայի վրա գումար դնել, սովորաբար դա բիզնեսի վրա է, իսկ բիզնեսը բոլորովին չի ցանկանում իր եկամուտներից հավելյալ գումար ծախսել, որպեսի ստանդարտ բարձրացնի եւ եւ այլը։ Այսինքն դրա համար ավելի հեշտ վարկեր պետք է լինեն, էժան վարկեր պետք է լինեն, որպեսի այդ գործընթացը իրականացվի։ Սա նաեւ քաղաքական բավական լուրջ ընթացք էր, որովհետև այո, եթե կան պետություններ, որոնք այդ ճանապարհը անցնելու են շատ կամ անցել են նախկինում, հա, Բալկանյան երկրները, անցել են բավական երկար ճանապարհ, մեզ համար կամ գոնե այս ռեգիոնի համար դա մի քիչ ավելի արագացված կարող է լինել, բայց դա չի նշանակում, որ մենք դեռ մինչև 30 թվականը ժամանակ ունենք, մենք կարող է ուղղակի 2 տարուց այլևս ժամանակ չունենանք, հա, այսինքն շատ նոր փաթի չի։ Այո, շատ շատ արագ է փոխվում ռեգիոնը եւ այսօր են բաց եվրամիության դռները եւ այդ դռները կամ պատուհանը շատ արագ կարող է փոխվել եւ դա է հենց նաեւ պատճառը, որ պետք է շատ ավելի արագ ընթացքով գնալ։ Ես ուզում եմ մի կարևոր, եթե թույլ տաք, արձանագրում անել, ընդհանրապես փոքր եւ միջին բիզնեսին աջակցելու հարցում Եվրամիությունը ունի բացառիկ, այսպես հետևողականություն, նախորդ 2.6 միլիարդն էլ այնտեղ առանձին տողով կա փոքր եւ միջին բիզնեսին, կանանց նաեւ ձեռնարկատիրական ջանքերին աջակցելու վերաբերյալ դրույթ, եւ հիմա է դրա մասին խոսում, սրանք քաղաքական նաեւ նշանակություն ունի։ Առհասարակ Հայաստանում քաղաքականությունը եղել է օլիգարխների եւ մեծահարուստ, այսպես քաղաքական դերակատարների մենաշնորը, հնարավորություն է տրվում, որպեսզի գործարարները նաեւ իրենց քաղաքական, այսպես նախապատվությունների մեջ ավելի բազմազանեցնեն եւ ավելի մեծ մասնակցություն ունենան քաղաքականության մեջ։ Սա լրջորեն խփելու է նախկին այն համակարգերին, որոնք դրվել են Հայաստանի քաղաքական դաշտում եւ նրանք շարունակում են նաեւ հեղափոխությունից հետո կարևոր դերակատարներ լինել։ Հիմա փոքր միջին բիզնեսը այլևս պիտի նաեւ արեմուտքի աջակցությամբ, եվրամիության աջակցությամբ ավելի գործուն դերակատար դառնալ քաղաքական կյանքում, այսինքն դուք միայն պետք չի դիտարկել, որ սա տնտեսական հարց է։ Բայց ես ուզում եմ երկու կարևոր հարցերի մասին էլ խոսենք։ Նախ, այն, որ Գրանադայի հանդիպումից առաջ Ալիևը հոխորտում էր, որ միայն ռուսական հարթակ Բիշկեկ պիտի գա Հայաստանը եւ արդեն Արցախը հայաթափելուց հետո, ցեղասպանելուց հետո ուղղակի իմպերատիվ տոնով խոսում էր, որ Հայաստանը ոչ մի միջնորդ, մենք երկում ձևաչափով եւ այլն։ Այո, եւ հրաժարվեց ընդունել Բոնոին, հրաժարվեց ընդունել Եվրոստեյության Գրանադայում ձեռբերված պայմանավորվածության արդյունք էր ապրիլի 5-ը։ Եվ ուղերձ Ադրբեջանին, որ դու էլ կունենաս այս հնարավորությունը, եթե գաս եւ ուրեմն ընդունես խաղի կանոնները։ Կանոններ, որոնք միջազգային հարաբերությունների կարգ ու կանոնն է եւ ոչ թե Պուտինի խաղի կանոնները, որ այսօր ամբողջ աշխարհը Պուտինի գործողությունների հետևանքով լրջագույն, այսպես վերիվայրումների մեջ է։
եւ մենք տեսնում ենք, որ արևմուտքը շատ լավ արդեն Արցախից հետո տեսնում է, որ Ադրբեջանը ուղակի երկրորդում է իր գործողություններով Պուտինին, տեսնելով, որ նա ըստեյության կարողանում է ուժով, սպառնալիքով միջազգային կարգը, միջազգային ուրեմն իրավունքը ոտնահարելով կամայականորեն հարևան երկրի սահման որոշի, այո, օգտագործելով ռազմական ուժ, նույնը սա անում է Հայաստանի նկատմամբ, ուզում է անել ամենը։ Սա շատ կարևոր արձանագրում է, եւ ես հույս ունեմ, որ առաջիկայում Ադրբեջանը ստիպված է լինելու ընդառաջ գնալ այսօրվա հանդիպման հիմնական ուղերձին, որը շատ ոչ այնքան գուց է Հայաստանին է վերաբերում, որքան տարածաշրջանին, Հայաստանին օգնելով ըստ էության, Հայաստանին աջակցելով, շատ ավելի մեծ հարց է լուծվում, եւ հետևելով Ադրբեջանի արձագանքներից այս հանդիպման փաստին, ավելի ու ավելի համոզվում եմ, որ առաջիկայում գուցեև նման ձևաչափով մի հանդիպում էլ եւ գործընթաց էլ տեղի ունենա հենց Ադրբեջանի հետ, եւ դա կլինի ապացույց, որ Ադրբեջանը վերադառնում է արևմտյան հարթակ, մի բան, որ նրանք կատեգորիկ մերժում էին միջև գոնե 6 ամիս առաջ սեպտեմբերի հայտնի իրադարձություններից հետո, նախապատվություն տալով բացառապես ռուսական հարթակին, հիմա Երանի են տալիս, որ իրենք էլ էստեղ լինեն, որովհետև դա կարող է տարածաշրջանային այսպես աշխարհակահաղաղական խնդիրներ առաջացնել եւ այլն եւ այլն։ Մի բան, որ ուղղակի անհետ է։ Անդորում, եթե կարելի է մի շեշտադրում եւս անեմ, որ հանդիպման նախորդած խոսակցության ժամանակ, հեռախոսազրույցի ժամանակ Բլինքեն Ալիև եւս էլի մի քանի կարեւոր բան է, որ կարծես դուրս են մնացել մեր ուշադրության կենտրոնից կամ շրջանակից, այն է, որ Ալիևը շեշտել է, որ այո, ես ընդունում եմ Ալմատի հռչակագիրը։ Սա նշանակում է, որ Պրահայի պայմանավորվածությունները, այսինքն սա նշանակում է, որ հենց այս հանդիպման ինքնին փաստի շնորհիվ Ալիևը վերջապես վերադարձավ հարթակ, եվրոպական հարթակ, կամ ընդհանրապես պատրաստակամություն է, գոնե որտեվ սա ասելով պատրաստակամություն է որոշակի վերադառնալ բանակցային սեղան։ Սա չափազանց կարևոր է գոնե մեզ համար, որովհետև մենք նորից արդեն ունենք արձանագրում, եւ կարծում եմ սա Բլինքենի հատուկ պայմանն է եղել, որ եւս մեկ անգամ ընդունում ես արդյոք այս պայմանավորվածությունը եւ ընդունում ես արդյոք Ալմատի հռչակագիրը։ Սա մեր տարածքային ամբողջականության եւ անվտանգության պաշտպանության տեսանկյունից չափազանց կարեւոր է։ Այսինքն, այս շրջանակում եւ այսպիսի կարեւորության հարթության մեջ պիտի դիտարկենք մենք այսօրվա կարեւորությունը եւ ոչ թե որքան գումար կարողացանք ընդունել։ Ավելին, եւ սա տեղի ունենում ՀԱՊԿ-ի հայտարարությունից հետո, երբ թևեր էր տրված փաստորեն Ադրբեջանին, որ դու ես որոշելու Հայաստանի սահմանները եւ մենք դրա հետ խնդիր չենք ունենալու։ Ու սա մեր ռազմաքաղաքական դաշնակցի հայտարարություններ, որը չկարողացավ օգնել Ադրբեջանին, ուրեմն ձեռնպահ մնալ ամեն գնով, ուրեմն Ալմատի հռչակագիրը մերժելու տեսանկյունից, որտեղ մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը այստեղ ամենամեծ շահագրգիր կողմն է, որտեղ Ալմատի հռչակագրի հարուցողը եւ առիթը եղել է Ռուսաստանը, ինքն է եղել նախաձեռնողը, եւ ինքը այսօր խախտում է Ալմատի հռչակագիրը, եւ Վրաստանի տարածքային ամբողջականությունը խախտելով, եւ Ուկրաինայի, եւ մասնակցի նաեւ Մոլդովայի, հիմա մերն էլ հետ, եւ հիմա հասնելով Ադրբեջանի մտածումները եւ վարկ արդյոք կարող ենք ենթադրել, որ նույն այդ հիշատակումը Ալմատի եւ Պրահայի ելի իրավիճակային Ադրբեջանի համար իրողություններ են։ Տեսեք, ամբողջ խնդիրն այն է, որ Ադրբեջանում ոնց որ մինչեւ վերջ լավ չեն հասկանում սա ինչ իրավիճակ է։ Ադրբեջանում էլ, Մոսկվայում էլ կա այնպիսի մի իլյուզիա, որ Հայաստանը գնում է դեպի ԱՄՆ եւ Եվրամիություն։ Դե քանի որ իրենք ունեն այսպես
bunkerային ծագումնաբանություն, հա, քաղաքական, եւ bunkerային աշխարհայացք, դրան գումարած կոնսպիրոլոգիա, դրան գումարած այսպես քծնողների մի այսպես շրջապատ անմիջական, որ ինչ հիմարություն էլ իրենք իրենց թույլ տան շրջապատը կասի չկա քիզի նման, չէ՞, այնտեղ սազով, այնտեղ բալալայկայով կապ չունի, արդյունքում այդ մարդիկ, այո, խազում են ունենում իրականության հետ, իսկ իրականությունն այն է, որ Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունն եկել մեր տարածաշրջան, լրացնելու այն վակուումը, որը Ռուսաստանը իր վերջին 2 տարվա քաղաքականության հետևանքով բերել է իր ազդեցության գլխին, հասկանում եք։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել։ Ռուսաստանը, Հայաստան, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն հանդիպումը դիտարկում է որպես հարավային Կովկասը աշխարհակաղակական արճակատման մեջ ներքաշելու արևմուտքի փորձ։ Վաշինգտոնը եւ Բրյուսելը փորձում են հասնել Հայաստանի ՀԱՊԿ-ից եւ ԵԱՏՄ-ից դուրս գալուն, ինչպես նաեւ ռուսական ռազմականի եւ սահմանապաների դուրս բերմանը։ Հիանալի է։ Ահա, այս հանդիպումը ես կարծում եմ իհարկե մենք կունենանք այսպիսի հայտարարություններ, սպառնալից հայտարարություններ, մենք պիտի իհարկե մեր գործողությունների մեջ անշեղ լինենք, հետևողական լինենք, այս շատ նորմալ է։ Նույնիսկ հիանալի է։ Շատ կարևոր է, թե մենք ոնց ենք անարձագանք թողնելով, ինչպիսի գործողություններ ենք եւ ինչ քայլեր ենք իրականացնում։ Ես տնային աշխատանքի մասին եմ խոսում, մենք պիտի գլուխներս կախ գնանք մեր պետությունը ամրացնելու, մեր պետության դիմակայունությունը ուժեղացնելու ճանապարով, անկախ նրանից արտգործնախարարությունը, Զախարովան, Լավրովը, ինչպես մենք սահմանին ունենք սահմանապաններ, որոնք թույլ չեն տալիս ევրադիտորներին մտնել ներքին հանդ, ինչպես ենք դիմակայունությունը բարձրացնելու անտեսելով այդ գործոն։ Ես կարծում եմ, որ դրան էլ պիտի հասնենք, հերթով պիտի ուրեմն այդ ուղությամբ գնանք, կարևոր արձանագրումներ արեց Ռուբենը, ես ուզում եմ դրանք շարունակել։ Իհարկե կա Ռուսաստանի գործոնը, կա Ադրբեջանի գործոնը, ես հերո եմ այն մտքից, որ Ադրբեջանում լավ չեն պատկերացնում ինչ է քաղաքականությունը եւ վատ են հասկանում ընդհանրապես իրերի դրությունը, բայց պիտի հաստատապես ասեմ, որ Ադրբեջանը չի կարող հետևություն չանել այս ամենից, որտեղ այս մակարդակի հանդիպումը ինքնին չափազանց կարևոր ուղերձ է, եւ հաստատապես կարող ենք պնդել, որ Ադրբեջանը այլևս իր գործողություններում Ռուսաստանի ներգրավվածությունը եւ Ռուսաստանի ազդեցությունը ավելի զսպելու է, որովհետեւ դրանից ինքը չի շահելու։ Ռուբենը պնդում է, որ այստեղ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը եկել են, որտեղ վակում է առաջացել Ռուսաստանի հեռանալու կամ այսպես ավելի սահմանափակելու իրազդեցությունը։ Ես կարծում եմ, որ սնանկացման պատճառ, չնայած արհավիրք դարձած պատերազմի արդյունքներին եւ հետևանքներին, Հայաստանի հետևողական ջանքը, ժողովրդավարությունը պաշտպանելու եւ միջազգային հարաբերություններին հավատարիմ մնալու, միջազգային կարգին հավատարիմ մնալու, Հայաստանը դարձրել է շատ արժանի եւ շատ արժանապատիվ գործընկեր արևմուտքի համար, ովքեր այսօր կռիվ են տալիս իրականում այդ միջազգային կարգը եւ միջազգային հարաբերությունները վերականգնելու համար, եւ այդ գործում Հայաստանը չափազանց արժեքավոր այս տարածաշրջանում գործընկեր է, ավելի արժեքավոր, քան նույնիսկ Վրաստանի այն իշխանությունները, որոնք եւ Վրաստանը կանեն շատ հստակ գնահատական տվեց, որ մենք այդ իմաստով շատ ավելի առաջ ենք, եւ այո, միջազգային կարգ եւ հարաբերություններ հարգող ցանկացած երկիր արևմուտքի աջակցությունը ունի եւ այս որակի հանդիպման հնարավորություն է ստանում, եւ Ադրբեջանը եւս կունենա, եթե դառնա այս հարցում եւս միջազգային կարգի եւ միջազգային հարաբերություններ հարգող ուրեմն եւ կվերադառնա այն պայմանավորվածություններին, որոնք կայացվել են 2023 թվականի ամռանը վերջին անգամ,
Եվ դրանից հետո մենք պաստորեն խզում ենք ունեցել։ Ես ուզում եմ նաև որպեսի խոսենք Օբրայանի արած հայտարարությունների մասին, որոնք վերաբերում են հատկապես ենթակառուցվածքներին, իդեպ դրա մասին նաև Ֆոն դեր Լայենը խոսեց, պաստորեն էներգետիկ համակարգի զարգացում և Միացյալ Նահանգների օրակարգում կա և Եվրամիության։ Ես հիշում եմ, որ մենք մեր զրույցներում Միացյալ Նահանգների նաև կուսակցության այցերի ժամանակ անընդհատ խոսել ենք սրա մասին և Միացյալ Նահանգներում հստակ պատկերացում կա, որ Հայաստանը կարող է այս տարածաշրջանում դառնալ իրապես էներգետիկ հաբ, որը իրեն կառանձնացնի տարածաշրջանի մյուս երկրներից և միևնույն ժամանակ Հայաստանը կմիացնի այն մալուխով, որի մասին ակնարկեց Ֆոն դեր Լայենը, եվրոպական էներգետիկ համակարգին, եւ որը էապես նաեւ Հայաստանին դիմակայուն կդարձնի, ավելի անվտանգ կդարձնի, որտեւ այդ դեպքում որևէ ոտնձգություն Հայաստանի նկատմամբ կդիտարկվի որպես ոտնձգություն հարցակում եվրոպական էներգետիկ համակարգի նկատմամբ։ Այ մենք սրա մասին պիտի մտածենք։ Իսկ այն ամբողջ ծավալը եւ մասշտաբը աշխարհակաղակական հետաքրությունների, որը ներառում է կենտրոնական ասիական տարածաշրջան հարավային Կովկաս միջին միջանցքի վերաբերյալ, սա արդեն լրիվ այլ որակի, այլ նշանակության խոսակցություն է եւ այդտեղ Հայաստանի դերակատարությունը ուղղակի առանցքային է։ Պատկերացեք այս փոքր երկրի կարևորությունը հիմա ավելի է ընդգծվում, որտեւ եթե Հայաստանը այսքան հետևողական չլիներ մեղրի ճանապարհի հարցում, վաղուց արդեն այս խոսակցությունները անիմաստ կլինեին։ Հայաստանի հենց նաև ահավոր ճնշումների, զրկանքների շնորհիվ այսօր Հայաստանը հնարավորություն է ստեղծում արևմուտքի համար այս ահռելի աշխարհակաղակական ծրագիրը կյանքի կոչել։ Ես ուզում եմ ավելացնել հետևյալը։ Պաստորեն Օբրայանը, որը հայտարարությամբ հանդես եկավ այս հանդիպման արդյունքներով, հա, եկավ վերահաստատելու իր ամբողջ այն հայտարարությունները, որը նա արել էր անցյալ տարվա նոյեմբերին Միացյալ Նահանգների կոնգրեսում, որում թե սենատում, թե ներկայացուցիչների պալատում։ Ուզում եմ հիշեցնել այդ սկզբունքները, դա այն էր, ինչի մասին այսօր նա ևս ասաց, կենտրոնական Ասիայից դեպի միջերկրական ծով, այդ կարելի ասել տրանսկոնտինենտալ այդ հաղորդակցությունը էներգատրանսպորտային, որը պետք է աշխատի։ Սա այս հանդիպումը որում տեղի ունենում Հայաստան Ղազախստանի նախագահ Տոկաևի այցի նախորդին, Ղազախստանի նախագահ այստեղ դրա համար է գալիս։ Այո, Օբրայանն ասաց, այո, եւ սուվերենություն, բացառիկ սուվերեն վերահսկողություն ամենքն իր կոմունիկացիաների վրա, ոչ մի միջանցքային տրամաբանություն, իսկ ցանկացած բռնի փորձ միջանցք բացելու կարժանանա մեր ցանկացած ձևի պատասխանի մեջբերման ավարտ, հա, բոլոր հնարավոր միջոցներով, այսինքն ներառյալ նաև ռազմական, սա էր ասում Օբրայան Միացյալ Նահանգների կոնգրեսում, եւ ըստ էության նաև ասաց, որ եւ բոլորը, այո, պետք է պայմանավորվեն Հայաստանի հետ։ Այստեղ Հայաստանի համար նաև դերերի բաժանում է կատարվել Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջ, այն է, որ Հայաստանի էներգետիկ համակարգը ինտեգրելու համար Եվրամիության հետ սև ծովի հատակով, դա Եվրամիությունը վերցնում է իր վրա, իսկ հավելյալ էներգետիկ հզորություն ստեղծելու հարցումները, գեներացիայի հզորություններ ստեղծելը, դա Միացյալ Նահանգները վերցնում են իրենց վրա, եւ հենց եւ Ֆոն դեր Լայենի ասածը, որ Հայաստանը եւ Վրաստանը համատեղ, չէ, ասենք այդ մի տրամաբանության մեջ պետք է լինի։ Սա հենց դրա մասին է։ Էլեկտրական մալուխ։ Սա է բերում Ալիևի այդ մեկուսացման վերաբերյալ զգացողությանը, որը նրան, ասենք, ինսուլտի է հասցրել, հա։
Եթե մապես սա թելադրումը հետևյալ է, նա խեբ առաջ մենք մեր կոմունիկացիաների օպերատորների հարց պետք է լուծենք։ RGD-ը այդտեղ բնականաբար այլևս մոռացեք։ Վերացրեք այդ ախտը Հայաստանի տնտեսության մեջից։ Այդտենց կառավարիչ մեզ պետք չի։ Մանավանդ որը ասենց հաստ շերտով սանկցիաների տակ է։ Դա մեկ։ Երկրորդը այդ հանքահումքային ոլորտում այդ ռուսական կապիտալն այստեղ պետք է դուրս գնան, բոլորն են սանկցիաների տակ։ Այդ ռուս կապիտալիստը, որը ընկավ սանկցիաների տակ, մի հատ անհայտ ծագման մի ծոցայի է բերել եւ կարկել այնտեղ որպես փայատեր։ Զանգեզուրի պղնձամոլի դենային կոմբինատ։ Ու սա նորմալ է անկալ, հասկանու՞մ եք, այսինքն ինքը պետք է չի կարող սենց բանել։ Այս ամենը պետք է արդեն մաքրվի, որովհետև մենք եթե հասկանում ենք, որ սա մեր նպատակն է, մենք պետք է նախ եւ առաջ սկսենք խոչընդոտների վերաբերյալ։ Դե դրա համար, երբ որ մենք խոսում ենք Միացյալ Նահանգների բաժին պատասխանատվությունից, Եվրամիության քայլերից, իսկ ո՞նե մեր։ Այո։ Մեր անելիքը եւ երկրորդը, պարզ է, չէ՞ որ Ռոսատոմն է ամեն ինչ անելու է, որ այս ամենը տեղի չունի։ Իհարկե։ Ահա։ Իր ֆսևդո փորձագետներով իր ազդեցության գործակալներով եւ այլ եւ հիմա Westinghouse-ը ամբողջ ուկրաինական եւ արևելաեվրոպական երկրների այն բոլոր ատոմակայանները, որոնք կառուցվել էին ժամանակին ռուսական տեխնոլոգիաներով, Westinghouse-ը ներում ապահովում։ Եթե մեր մոտ խոչընդոտ դակը հարուցի, ռուսները պետք է լավ իմանան, որ նույնիսկ հին ատոմակայանը մեր, որ պետք է 10 տարի հետո փակվի, նրանք կարող են զրկվել սպասարկելուց։ Եվ ոչինչ Հայաստանի հետ տեղի չի։ Եվ որպես տեղեկություն ասեմ, որ ռուսները սպառնում են, որ ատոմակայանի հետ կապված երկարացման, երկարաձգման աշխատանքի հետ կապված աշխատանքներից կհրաժարվեն, եթե Հայաստանը չհամաձայնի, որ ռուսները պետք է ուրեմն այստեղ նորատոմական կառուցեն, իսկ այդ դեպքում մենք շատ մեծ կասկածներ ունենք, որ այսպիսի հարաբերությունների պարագայում ընդհանրապես ռուսները կկառուցեն այդ ատոմակայանը, թե ոչ շատ լավ նայած։ Չէ, մենք վստահություն ունենք, որ դա տեղի չի ունենա։ Իսկ մենք հասկանում ենք, թե որքան կարևոր է Հայաստանի համար այդ ենթակառուցվածքը, ատոմային ռեակտորը։ Ընդ որում նորագույն սերնդի, սա չափազանց կարևոր է, նորագույն սերնդի միջուկային էներգետիկա պետք է ունենա Հայաստանը։ Եվ դա, այո, մենք պետք է անենք Միացյալ Նահանգների հետ բացառապես։ Իդեպ մենք երևի թե առաջինն էինք, որ Վաշինգտոն մեր այցելության ժամանակ այդ խոսակցությունը բացեցինք 2022 թվականի դեկտեմբերին։ Դեկտեմբերին թե պետ դեպարտամենտում, թե USAID-ում, թե այլ ինստիտուտներում, եւ այսպես առաջին ռեակցիան ամերիկացիների դա զարմանքն էր, բայց հետո դա ամենը ընդունվում էր իգիտություն, եւ կարճ ժամանակաց դա մեկ էլ դառնում է քաղաքական հարաբերությունների օրակարգային հարց, իսկ հետո քաղաքականություն։ Իսկ հիմա մենք տեսնում ենք այս էներգետիկների հետ նաեւ առաջին ԵՄ-ն է, հա, այդ մասնագետներին հաճախ հրավիրում, նաև այդ հաղորդագրությունները պաշտոնական մենք տեսնում ենք, որ այլևս ոնց որ քննարկումն էլ ըստ ամենայնի վերջացած։ Ավարտվել է ամեն ինչը եւ բոլորը հասկանում են, որ լավագույնը այս տարբերակն է։ Միկրոմոդուլային ամերիկյան ռեակտորների ցանց պետքա ձևավորվի Հայաստանը, մանավանդ այդ Մալուխը, որ Սերծովի հատակով արվի, քանի հատ ուզում եք սարքեք, Եվրոպան միշտ ունենալու է հոսանքի կարիք։ Եվ սա շատ ավելի կարևոր է, քան նավթատարը, գազատարը եւ մնացած այլ եւ ամերիկացիների հետ մեր զրույցներում մենք առավելապես կենտրոնանում էինք նրա վրա, որ մենք պիտի այնքան էլեկտրաէներգիա գեներացնենք, որ կարողանանք նաեւ հարևաններին տրամադրել էլեկտրաէներգիա, ոչ միայն Վրաստանին եւ Իրանին, այլեւ Ադրբեջանին, որը դրա կարիք ունի, եւ Թուրքիային, որը եւս դրա կարիք ունի, եւ այսպես կախվածության մեջ դնելով տարածաշրջանին հավելյալ
անվտանգություն ավելացնելով Հայաստանի։ Քանի որ էներգետիկ անվտանգային բաղադրիչից խոսեցիք, առհասարակ նաև ռիսկեր կա այս շրջադարձային պրոցեսում, թե տպավորությունը, որ այսպես մարգագետինով գնալու ենք եւ բացառապես մեզանից է կախված, հա, որտեղ այսօր նաև առավոտյան տարբեր լրատվամիջոցներ հոմանելով տարբեր աղբյուրների, աղբյուրների նաև Մոսկվայի էկոնոմիկայի նախարարության եւ այլը գրում են, որ Հայաստանի բաղականին խոշոր արդեն գործարարներ զգուշացված են, որ խնդիրներ են ունենալու մակսատուրքերի հետ կապված, շուկաների ընդհուպ մուտքանել, երկանելու հետ։ Դե Լարսում հիմա նաև արդեն իսկ ինչպես ակնկալումն է, ակնկալվում էր, այո, կուտակումներ կան, այս ճանապարհը հեշտ չի լինելու, հասկանալի է, բայց այս ճանապարհը ուղղակի չենք կարող չանցնել, հա, այսինքն մենք հիմա իրապես անկախության, իրական անկախության պրոցեսի մեջ ենք։ Եվ ինչպես 90-ականներին զրկանքների միջով ենք անցել, հիմա եւս պիտի պատրաստ լինենք։ Իհարկե հույս ունեմ, որ ավելի պատրաստ ենք ավելի նվազ զրկանքներ կրելու, բայց պիտի պատրաստ լինենք, հաստատապես ավելի պատրաստ ենք եւ ավելի նվազ է դնելու, եւ ավելի կարճ։ Բայց նաեւ այս դեպքում շատ ավելի մեծ է աջակցությունը, ինչպես տեսնում ենք։ Բայց այստեղ նաեւ էներգետիկ անվտանգության տեսանկյունից, այո, մենք պետք է ի վերջո մեր էներգետիկայի 85%-ի ինֆրաստրուկտուրաների մակարդակում ավելին, հա, 80%-ից էլ ավելին, համարյա 90%-ը ուղղակի այլ պետության ռուսական ձեռքերում են, եւ դա սա է ամենամեծ վտանգը։ Շատ էլ հայկական ազգանունով։ Եւ շատ էլ, այո, հայկական ազգանուններով են որոշ մարդիկ։ Այսինքն, սա է ամենամեծ վտանգներից մեկը, եւ այստեղ, այո, ազգայնացման պրոցես պետք է տարվի վերա, կարծում եմ, այստեղ լուծում իհարկե ազգայնացման պրոցեսն է, որտեղ վաճառք եւ այլն դրանք բոլորը ֆիկտիվ ֆորմալ գործընթացներ են։ Բայց եթե ավելի ընդհանուր ամփոփեմ այն, ինչ մենք այսօր ունենք, հատկապես նաև քաղաքական մասով, որովհետև իսկապես ֆինանսական մասը այս պահին պետք է դնել մի կողմ, սա դեռևս էլի պիտի բանակցվի, այո, ֆինանսական մասով նույն դոնորական հավաք պետք է արվի, եւ այս մասով շատ ավելի մեծ ունենք տնային աշխատանք եւ շատ ավելին կարող ենք ստանալ, որովհետև դա եւս մեզ իսկապես հնարավորություն է տալու գոնե օրինակ նույն արցախցիների խնդիրը լուծել եւ այս մասով մի քիչ ավելի հանգիստ լինել եւ նաեւ աջակցել նույն մեր տնտեսության եւ տարբեր դերակատարներին, որոնք ինչ որտեղ, այո, ինչ որ ժամանակ գուցե կկորցնեն իրենց շուկաները, բայց կկարողանան գոնե ժամ վարկերի միջոցով ապահովել իրենց եկամուտները կամ գոնե եկամուտների հնարավորությունները։ Ամեն դեպքում սա, երբ ասվում էր կամ ամփոփելով, հա, Բլինկեն, Օբրայեն, դրանից առաջ նաև Միլերի հայտարարությունները, ես ավելի ընդհանուր, երբ ասվում է, որ Հայաստանի կարողունակությունների եւ պաշտպանունակության բարձրացումն է իրականացվում, եւ խոսքի մեջ շատ կարեւոր մի բան է անընդհատ շեշտադրվում, որ մենք ամեն ինչ անում ենք, որ խաղաղության բանակցային գործընթացին վերադարձ լինի, այդ վերադարձը այսպիսի միայն քաղաքական ուղերձներով չի եւ մեսիջներով չի, որ իրականացվում է, հա, այսինքն սա բավական լուրջ ճնշում է Ալիևի վրա, բայց Ալիևը չի խոսում մեզ հետ կամ չի խոսի այնքան ժամանակ նաեւ միջազգային հարթակներով, քանի դեռ չի տեսնում դիմացը ուշ որոշակի, հա, եւ կարող ուշ հիմա, երբ նաեւ սա է տրամաբանության փոփոխությունը, եւ սա է, որ հենց հանգեցրել է այս փոփոխության, որովհետեւ եթե 2 տարի առաջ կարծում էին, որ ինչ որտեղ պատժամիջոցներով եւ այլ, կամ նաեւ մենք հնարավոր կլինի Ադրբեջանին հակել, պատժամիջոցներով հնարավոր է Ադրբեջանին հակել, հիմա հասկանում են, որ երկարաժամկետ իրապես իրական խաղաղության համար հնարավոր է միայն բալանսի կարգավորումը եւ բալանսի որոշակի հավասարեցումը, եւ սրա դեպքում է, որ Ալիևին կկարողանան վերել նստացնել սեղանի շուրջ եւ պարտադրել առնվազն գոնե այն 4-5 կետերը ընդունել եւ ի վերջո գնալ խաղաղության, եւ որը կլինի իսկապես երկարաժամկետ, որովհետեւ եթե մենք չունենանք բալանսի հավասարություն կամ գոնե բալանսի որոշակի վերականգնում, խաղաղության մասին խոսելը ուղղակի անիմաստ է։ Պարմերապյան, թեև քաղաքական բալանսի հարցը կարծես Հայաստանը լուծել է, այո, իրավական բալանսի հարցը լուծել է, եւ պետք չի հիմա
amen pate am pate aritov hosel întârapes a gangatnele het cancelu vera beral da haitaratutune da taretsvek et haitaratutunere vortev espisi khagakan ajaktutune michazgayin handrutsyan kogmits ugaki martu iravunkneri het kapvats et ahreli khaghtumneri het kapvats martkutyan dem katarvats hantsagortutyunneri vera beral et gangatnere voreve paragayin chi kareli het vertsnel vortev Մենք այդ հարցով նաև հաշվետու և պատասխանատու ենք միջազգային հանրության առաջ և այստեղ Ադրբեջանը երևի թե չպիտի այդ կարևորությունը ստանա այս հարցում։ Եթե կարելի ես հավելեմ, որովհետև սա իրականում ես 2 տարի է սանդա դրա մասին եմ խոսում կամ գոնե մայիսի 12-ից ի վեր, որ ոչ միայն գանգատները հետ վերցնել, ուղղակի դա պետք է բացառել եւ դա ուղղակի վերին աստիճանի անթույլատրելի անհետեցություն է, որ այդ նարատիվը ընդհանրապես չպետք է լինի։ Այլ ընդհակառակը պետք է մեծացնել, շատացնել գանգատները հատկապես տարածքային վեճերի դեպքում, հա, այսինքն երբ Ալիևը հիմա պնդում է, որ ոչ մի դիրքից էլ հետ չի կանգնելու կամ այն գրաված դիրքերից հետ չի գնալու եւ այլն, սրանք շատ լավ հնարավորություն են մեզ գնալու միջազգային ատյաններ, ընդ որում, այո, այստեղ կարող են լինել փաստարկը այն կարող է լինել, որ տարածքային, այո, վեճերի դեպքում դա պետք է լինի երկ կողմ համաձայնությամբ, սա մեզ համար win-win գործընթաց է, մենք գնում ենք, մենք պնդում ենք, որ մենք որևէ կերպ չենք խախտել եւ ունենք բացարձակ լեգիտիմություն տարածքային ամբողջականության այս պաշտպանության տեսանկյունից եւ այն տարածքները, որոնց մասով վիճում ենք, մենք պնդում ենք, որ դրանք մեր տարածքներն են, եթե Ադրբեջանը չի համաձայնում, միջազգային հանրությունը էլ ավելի հստակ համոզվում է, որ մենք ճիշտ ենք, այսինքն անգամ եթե մենք գանգատը ներկայացնում ենք եւ չի համաձայնություն կամ գոնե հայտարարում ենք, որ նման գանգատ է ուզում, քաղաքական գործիք է դառնում, քաղաքական գործիք է, միևնույն է, Ադրբեջանը չի համաձայնում դրան, մենք էլի շահած ենք դուրս գալիս, այսինքն սա իրավական տեսանկյունից շատ կարեւոր է մեզ համար եւ քաղաքական տեսանկյունից։ Վերադառնալով մեր հիմնական թեմային, ես կարծում եմ հիմա, երբ Ֆոնդերլայնը հայտարարեց, որ հավաքվել է մոտ 500 միլիոն եվրո ներդրումային միջոցներ Հայաստանի համար եւ այդ ներդրումները պետք է տեղի ունենա, այսօր խնդիրը Հայաստանում այդ կարողությունն է ֆինանսական միջոցներ իրացնելու։ Այսօր տեսեք կառավարությունն էլ, հա, որ ասում է տենդեր ենք հայտարարում, մասնակից չկա, կամ ասենք ինչ որ X ընկերությունը մի 30 տեղ պատվեր է վերցնում, հետո այդ 30-ը չի իրականացնում կամ չի տեղավորվում ժամկետների մեջ։ Այսօր ժամանակն է, որովհետև Հայաստանում մի ահռելի ծավալի ենթակառուցվածքային պրոյեկտների շինարարության կարիք կա, որ այսօր ուղղակի արդեն եվրոպական, բրիտանական, ամերիկյան եւ հնդկական շինարարական ընկերությունները, հա, արդեն ըստ նպատակա հարմարության, որտեղ թե ինչ, ասենք, եթե մասնագիտակ, նեղ մասնագիտացված շինարարության հարց կա, ապա առանձին որոշում, նրանք, այո, պետք է արդեն բաց ներգրավեն Հայաստանում, այո, որովհետեւ այդ ենթակառուցվածքները լավ, ասենք, այդ հյուսիս հարավ ինչքան կարելի է սարքել, ինչքան կարելի է ասֆալտել, հետո մի հատ էլ ասֆալտել, հետո ինչ որ մեկ էլ քթում, հետո բետոնի վրա ասֆալտ, հետո քթում են, որ գողացել են, հիմա գնում են գող բռնելու հետևից, հիմա մի հատ նոր միջոց, արբիտրաժային վարույթներ, այո, ինչ որ արբիտրաժային վարույթներ, սա ձև չի աշխատելու։ Եվ հաջորդը, այո, այդ ինվեստիցիաների համար այդ ենթակառուցվածքներն անհրաժեշտ են, այդ միջավայրը ավելի գրավիչ դարձնելու համար, որ 500-ը դառնա 5 միլիարդի ինվեստիցիա, եւ դա հաստատապես ֆանտաստիկ թիվ չէ, հնարավոր է, իհարկե, մանավանդ հաշվի առնելով այն ապագա էներգետիկ պրոյեկտները, որոնք անխուսափելիորեն լինելու են Հայաստանից, դրանք միայն կոմերցիոն պրոյեկտներ են, հա, բնականաբար, եւ դրանից բխող այլեւայլ բազմաթիվ հարցեր, որոնք ուղղակի փողա, որ կարիք կա։
Եվ այստեղ շատ կարևոր է, որպեսզի Հայաստանի իշխանությունները, Հայաստանի կառավարությունը գործարար համայնքի հետ սկսի աշխատել ինտենսիվ եւ նրանց նորանոր այսպես տեխնոլոգիաների հնարավորություններ տա, ցույց տա դրանց տեղը, օգնի որպեսզի այդ շրջանակները օգտվեն դրանից։ Ես հերոյ եմ այն մտքից, որ այս պահին Լարսի ճանապարհը կփակի Ռուսաստանը, որտեղ Ռուսաստանը մեծապես կախված է նաեւ Հայաստանից, որտեղ շատ ու շատ ապրանքներ այս պահին հենց Հայաստանից են գնում Ռուսաստան, բայց մենք պիտի պատրաստ լինենք լրջագույն շրջադարձի եւ ինքներս պիտի նախաձեռնենք Ռուսաստան սահմանափակելու քաղաքականությունը։ Եւ դրանք պիտի հասնենք տեխնոլոգիաներով։ Ես ես կարող եմ ասել, որ այս պահին Արևմուտքում օրինակ 10 կոնտեյներ օրինակ Ծիրանի էսենցիան տեխնոլոգիայով շատ ավելի թանկ արժի, քան այդ 10 կոնտեյներ Ծիրանը Ռուսաստանում հնարավոր է վաճառել։ Ուրեմն մենք այսպիսի տեխնոլոգիական լուծումների պիտի գնանք ոչ թե ամեն անգամ եղանակի ու քաղաքական, այսպես եղանակով ու քաղաքական նպատակահարմարությամբ Լարսը բացելու, փակելու այս քաղաքականությունը։ Եվ երկրորդը տեխնոլոգիական, ասենք այդ լիգաներում, երբ մենք նոր լիգա ենք մտնում Միացյալ Նահանգների հետ մեր տեխնոլոգիական համագործակցության մեջ, ապա բաց տեքստով ասվեց, որ վտանգավոր տեխնոլոգիաները չպետք է ընկնեն Ռուսաստանի ձեռքը մեջբերման ավարտ։ Սա ինչ նշանակ։ Այո, Հայաստանում այսօր արդեն ժամանակն է նաև ողջ անվտանգության ոլորտի ֆունդամենտալ ռեֆորմներ։ Այս վիճակով չի ստացվում։ Ոստիկանությանը միայն շորերն են փոխել, մեկ էլ ինչ-որ սվիստոկներն են փոխել, ու մեկ էլ ավստրիական ատրճանակներ են տրել, բովանդակությամբ փոխել։ Եվ մեքենաները։ Հա, մեքենաներն էլ ինձ։ Եվ իսկ անվտանգության ոլորտն էլ չեմ ասում, այո, պետք է փոխվի։ Եվ մի կարևոր բան, ասել որ երրորդ անգամ է, մենք արձանագրում ենք, թե ինչ խայտառակ վիճակում է գտնվում մեր ռազմավարական կոմունիկացիաներ կոչվող ոլորտը։ Այո, Հայաստանին այդ ստրատկոմը անհրաժեշտ է, կամ հենց կառավարության մեջ, կամ անվտանգության խորհրդին կից, բայց առանց դրա, սենց թափթփված, սենց լղկած, սենց փնթի վիճակը կոմունիկացիայի բերումներն, որ կառավարությունը ոչ թե կարողանում է պրոբլեմը կոմունիկացնել հասարակության հետ, այլ ինչ որ բան է ասում, որը դառնում է պրոբլեմ, հասկանում եք ինչն է։ Որը ամենևին պրոբլեմը չի։ Հա, որը այն հարթ տեղ է, այսինքն բոլորը մտածում են ոնց գտնեն ելքը, դուք այնքան սենց տաղանդավոր ձևով գնում ու քտնում եք մուտքը, հասկանում եք, սենց չի կարելի։ Բոլորը խոսում եք ոչ առանձնապես այդքան փողի կարևորության, որքան մեր կարողությունների կարևորության, որտեղ մենք կարող ենք ունենալ 2 միլիարդ չվիմանակ դրա հետ, ինչ անենք, ունենանք 270 միլիոն եւ դրանից գուցե արդեն 2 միլիարդ։ Փոխեք կարողությունների մակարդակը եւ այդ փողը իր ոտով ա գալու։ Մենք խոսեցինք Հայաստանի մասին, ավելի մեծ տարածաշրջանի մասին, Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, մոռացանք Իրանին։ Այո, ես հենց դրա մասին եմ ուզում խոսել, վերջերս մենք նաև Իրանի դեսպանի հետ էինք հանդիպում եւ օրինակ նավթավերամշակման օրինակ ձեռնարկության մասին էր դեսպանը խոսում, հենց Մեղրիում, եւ ասում էր, որ այդ տեխնոլոգիան արևմուտքում է եւ օրինակ այդ տեխնոլոգիան Հայաստան վերելու կարիք կա այդ նավթավերամշակման հիմնական։ Հայաստան կարող է տեխնոլոգիան վերել, Իրանը այնտեղ գործարանում։ Իհարկե, եւ դա է ճանապարհը։ Հիմա մեզ համար այս հանդիպումը հենց այդ տեխնոլոգիաները նաեւ Հայաստան վերելու հնարավորություն է, որտեղ Իրանը շատ գործնական, Իրանի դեսպանը շատ առարկայական խոսակցություններ տանում հենց սրա մասին։ Եվ մենք հիմա ինքներս պիտի նախաձեռնող լինենք, առասարակ կան շատ կարևոր ուղությունների մասին խոսեց, էներգետիկա, Իրանի հետ սկսելու խոսակցություն, շատ կարևոր, գազ, էներգետիկա, նավթ, պետք է տեսնենք ինչ են կանում։ Եվ շնորհակալություն։ Եվ եթե այս խոսակցությունը մենք ունենանք եւ դա իրապես գործնական տեսք ստանա, Ռուսաստանը երբեք այդ ոլորտին չի գտնի։ Հաստատ իմացեք, այնտեղ երբ որ Հայաստանը իր համար կարողանա ապահովել բարձիկներ անվտանգության, Ռուսաստանը այդտեղ սանկցիաներ կիրառելու մոտիվը կկորի։
Այսինքն Իրանի ռիսկերն էլ կամ վախերը որոշակի ապահովագրված։ Մեծ աշխատանք կա անելու։ Համենայնիվ Անվտանգության խորհրդի քարտուղարը 3 հարցազրույցում շատ կարևոր արձանագրումներ արեց, որ մենք ամեն ինչ անում ենք, եւ ես կարծում եմ, որ դա մեր պարտավորությունն է, Իրանի մեր գործընկերներին հասկանալի դարձնել մեր քայլերը, որ սրանք այլընտրանք չունեցող քայլերն, եւ եթե իրենք իրապես Հայաստանին վերաբերող որևէ հարց համարում են իրենց անվտանգության, ազգային անվտանգության հարց, իսկ իրենք այդպեսի շեշտադրում են արել, մենք Հայաստանի հարատևության, Հայաստանի լինելու, Հայաստանի գոյության, Հայաստանի տարածքային ամբողջականության, Հայաստանի ինքնիշխան եւ անկախ գոյության հարցն ենք լուծում այս ճանապարով, եւ սրա այլընտրանքը ուղղակի Հայաստանի կազմականդումն է, կազմալուծումն է, որի հիմքերը դրվել են 2020 թվականի պատերազմում, որի հիմքերը դրվել են Շուշիի հռչակագրով, որի հիմքերը դրվել են ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերության վերաբերյալ պայմանագրով, եւ միայն այսպիսի հանդիպումները կարող են հակակշռել այն նպատակները, որոնք դրված են այդ համաձայնագրերում ռուս-թուրքական եւ ռուս-ադրբեջանական։ Մենք այդ պայմանավորվածությունները հակակշռելու, հակադրելու գործողությունների մեջ ենք իմ պատկերացմամբ։ Եվ դուք սկսեցիք մեր զրույցը, խնդրեմ դուք էլ ամփոփեք։ Ես կարծում եմ Լիովին համաձայն եմ այն մասով, որ Արմանի վերջին խոսքը իրապես շատ կարևոր էր, որ սա այն մեզ համար էքզիստենցիալ հնարավորությունն է պաշտպանելու մեր ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ ընդհանրապես Հայաստանի լինելիությունը։ Եվ ուզում եմ նաեւ շեշտել եւ ուղղակի ուշադրություն դարձնենք, որ բոլոր այն մարդիկ, այն դերակատարները, քաղաքական, հասարակական եւ այլն, որոնք վերջին 3 տարիների ընթացքում անթադ խոսում են, որ այ դուք ռուսները գնում են, իսկ ռուսների գնալուց մենք պատմականորեն ունենում ենք թուրքերի, կամ Հայաստանի թուրքացումը, հա, ինչ որ կլիշեներ են որոշակի օգտագործում, հիմա լուր են։ Հետաքրքիր է, որ նույն հայտարարությունը նույնական բառամթերքով եւ նույնական շեշտադրումներով, ինչ արվում է Ռուսաստանի կողմից, Ադրբեջանի կողմից, արվեց նաեւ Թուրքիայի կողմից, այսինքն ակնհայտորեն ստացվում է եւ տեսնում են, որ ռուսական որոշակի ազդեցության նվազումը միանշանակ չի լծվում թուրքականով, բայց լծվում է շատ ավելի Հայաստանի զարգացմանը նպաստող եւ Հայաստանի իրապես կայունությունը եւ անվտանգությունը պաշտպանող որոշակի այլ դերակատարությամբ, որի մասով, այո, Իրանի մասով շատ կարևոր է մեր ճիշտ կոմունիկացիան եւ իրենց հետ ճիշտ աշխատելը, եւ ընդ որում նույն նավթամշակման, վերամշակման մասով, եթե Իրան այդտեղ ունի հետաքրքրություն, իսկ Իրան այդտեղ ակնհայտորեն նաեւ ես ունեցել եմ վերջերս նման քննարկում, այստեղ նաև Ֆրանսիայի դերակատարումը կարող է շատ կարևոր լինել, որովհետև իրենք ևս նաև այդ տեխնոլոգիաներին տիրապետում են, այսինքն եւ ես չեմ բացառում, որ Իրան Ֆրանսիա դեսպանների հանդիպումը նաև գուցե հենց այսօր արկի մասին է եղել, այսինքն կան հեռանկարներ եւ այս մասով մենք ահռելի աշխատանք ունենք իրականացնելու, բայց նաև պետք է հասկանանք, որ այսօր լուծվում է Հայաստանի էքզիստենցիալ խնդիրներից մեկը, դեռ չի լուծվել ի վերջո, բայց մեկնարկը տրվել է, սա շատ կարևոր է։ Մի հավելում Գանեի ասածին շատ կարևոր արձանագրում արեց Գանեն, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ Թուրքիան փոխանակ օրինակ ուրախանալու Ռուսաստանի հեռանալով, եւ ինչպես շատերը պնդում էին, որ պիտի ինքը այստեղ գա եւ այլն, պաստորեն մտահոգություն է հայտնում այսպիսի հանդիպման փաստով։ Ինչու? Որովհետև ինքը գիտի իր առավելությունը Ռուսաստանի նկատմամբ, բայց գիտի նաև, որ առավելություն չունի այն նոր դերակատարների նկատմամբ, ովքեր արդեն տարածաշրջանում են։ Եվ եթե ինքը Ռուսաստանի հետ կարողանում էր պայմանավորվել, եւ մենք էինք իրենց քեֆերի հաշիվը փակում մեր կյանքերի եւ տարածքների հաշվին, այդ պայմանավորվածությունը այս իրողության, այլևս այս իրականության պայմաններում դրա հաջողության հասնելու հնարավորությունը շատ ավելի սահմանափակ է, որտեղ այստեղ արդեն
ոչ միայն Ֆրանսիան է, այլև Միացյալ Նահանգներն են, այլև Եվրամիությունն է, որոնց նկատմամբ Թուրքիան առավելություն չունի, Թուրքիան առավելություն ունի միայն Ռուսաստանի նկատմամբ, որի այստեղ լինելը իր համար շարունակում է կենսական կարևոր մնալ։ Ձեզ էլ տանք հավելելու հնարավորություն։ Դե ինչ, ես կարծում եմ, հիմա բացվել է աշխատանքի մի լայն դաշտ, և երեկվա պարլամենտական լսումները, որոնք ինձ թվում է այսպես հատվածային չէր, եզակի չէր, այլ կրելու են շարունակական բնույթ, և դա դառնալու է որպես կանոն, հենց հասարակության, ոչ պարլամենտական քաղաքական ուժերի և կառավարության, իշխանության միջև, ազգային ժողովի նաև մեծամասնության միջև, այս ամենը շատ կարևոր է, և այս խոսակցությունը դեռ պետք է շարունակվի, մենք հիմա պետք է ֆիքսենք, որ մենք գործ ունենք բազմահուն, բազմաշերտ, շատ բարդ մի գործընթացի հետ, որտեղ այ ինչպես ժամացույցը, այս հանդիպումը, այս պատկերը, սա միայն այդ ժամացույցի սլակներն են, բայց այդ ժամացույցի մեջ մի շատ բարդ և շատ նուրբ մեխանիզմ կա, որի ճիշտ աշխատանքի արդյունքում է, որ մենք նայելով այդ ժամացույցին կոորդինատներ ենք ստանում, և այդ ժամացույցը երբ կիմանանք նաև, որ մենք ունենք հուսալի աշխատող ժամացույց, և սա չպիտի պայմանավորենք խաղաղություն է, պատերազմ է, պիտի անդուլ լծվենք աշխատանքի, աշխատանքի ու աշխատանքի, ու ի վերջո այստեղ բացարձակապես այլևս նշանակություն չունի, թե ինչ ասում Ռուսաստանի եսին, որ գերեթե է, ասողն է շատ է եղել, այնքանից էլ շատ բաղվենք վերջապես գործում, քարավանի և շան փոխհարաբերությունների մասին ասացվածքը թույլ տվեք չասեմ։ Շնորհակալ եմ ձեզի համար, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում էին Հանուն հավասար իրավունքների կազմակերպության ղեկավար Գարնե Աբրահամյանը, քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը և Հանուն հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։